շատ քիչ ժամանակ է անցել, բայց արդեն Միացյալ Նահանգներում շատ ոգևորված, ուզում են անպայման տեղեկանալ Ղարաբաղ Կարպետ ընկերության գործնեության մասին։ Սևակ, պիտի խնդրեմ, որպեսզի դուք մի փոքր պատմեք այդ մասին։ Շատ լավ, բարի։ Ուրեմն անցած տարի 2013 թվականի հունիս ամսից Ղարաբաղում իր գործնեությունը սկսեց Ղարաբաղ Կարպետ ընկերությունը։ Նախ մեր գործնեությունը սկսեցինք Շուշի քաղաքից, խորհրդանշական էր հենց Շուշիում սկսելը, մենք սեփականատերերի հետ որոշել ենք հենց գործնեության սկսել ազինց ազդարարել Շուշի քաղաքից, որովհետև ինչպես գիտեք, Շուշին համարվում է ամբողջ հայկական աշխարհի մշակութային կենտրոններից մեկը եւ Արցախ աշխարհի մշակութային կենտրոնը, եւ Շուշին դարեր շարունակ հայտնի էր որպես գորգագործական մշակույթի հայտնի կենտրոն, գորգագործական լուրջ կենտրոններ կան ժամանակին Շուշիում, որտեղ գործված գորգերը աշխարհում շատ հայտնի մեծ համբավ ունեն եւ այսօր էլ աշխարհի լավագույն թանգարաններն պահպանվում են հենց Շուշի քաղաքում գործված գորգերը։ Հենց այս նպատակով սկսեցինք մեր գործնեությունը Շուշի քաղաքում, որտեղ ընդամենը 20 հոգի են աշխատում առաջին ամիսը, որ մենք սկսենք մեր գործնեությունը, եւ այսօր 10 ամիս է արդեն անցել գործնեությունից, եւ ուզում եմ ուրախությամբ ասել, որ այս պահին մենք ունենք ավելի քան 150 գորգագործ Արցախում եւ թվով 4 գորգագործական արտադրամաս Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում։ Սա մեր գորգագործական համալիրն է Մայրաքաղաք Ստեփանակերտում, որն իր մեջ ներառում է արտադրամասերի խումբ, որտեղ տեղի ունենում գորգի ստեղծման ամբողջ գործընթացը, ասենք թելի վերամշակումից մինչև պատրաստի գորգի, մինչև վաճառքի համար անհրաժեշտ գորգը, մինչև այս վիճակը, որ արդեն կարող ենք վաճառել։ Եվ արտադրամասեր ունենք մասնաճյուղեր շրջաններում, Մարտոնու շրջանում, Ճարտարգյուղում, եւ ընդհանրապես մի քանի օր առաջ մեր երրորդ մասնաճյուղուն բացեցին Քաշաթաղի շրջանի Բերձոր քաղաքում։ Դե ես արդեն Շուշին նշեցի, որ առաջինը սկսեցինք Շուշիում։ Այսինքն 4 գորգագործական արտադրամասեր Լեռնային Ղարաբաղ Հանրապետությունում գործում է այս ընդհանրապես 10 ամիսների ընթացքում։ Հիմնականում կանայք են։ Հիմնականում կանայք են, մենք ընդհանրապես 2 տղա գորգագործ ունենք 150-ի մեջ։ Փորձառու նախկինից մասնագետներ կային, որոնք ընդգրկվեցին եւ այսօր երիտասարդներ միացան, որոնք արդեն այսինքն մենք վարպետ գորգագործներ ունենք այսօր դեռ։ Այո, իհարկե, քանի որ ես նշեցի Արցախը շատ հայտնի էր գորգագործության մեջ եւ բոլոր ժամանակներում Արցախում գորգ են գործել, իհարկե այս մակարդակով, գործարանային մակարդակով եւ ամբողջ process-ը, որ անցնի մի տեղում, չի եղել երբեք այդպեսին Արցախում, բայց գորգագործությունը միշտ ուղեկցել է հայ ժողովրդին, հատկապես Արցախցուն, որ տնայնա գործներ կային միշտ, որ ես հիշում ասեմ, մեր տատիկներն էր, բոլորն իրենց տներում ունեին գորգագործական դասգահներ եւ գորգ էին գործում, գորգ, կարպետներ, փոքրիկ գորգեր, եւ սա այսպես սերունդ-սերունդ փոխանցվել է աղջիկներին, հարսերին եւ այլն, եւ քանի որ նաեւ տարբեր ժամանակահատվածներում Ղարաբաղում եղել են գործարաններ, արտադրամասեր, դա բավական մեզ օգնեց, որ մեր գործնեությունը սկսեցինք եւ վարպետներ կային արդեն, որոնք գիտեին գործը, նախկինում գործել են եւ շատ լավ էին գործել, եւ մեծ սիրով միացան մեզ եւ սկսեցին աշխատել մեր մոտ։ Ես ուզում եմ նաեւ ոգեւորված ասել, որ այնքան այնպես չէինք սպասում արձագանքում, ոչ որ եղա, որ անմիջապես առաջի ամսվանից մեզ այնքան երիտասարդ աղջիկներ դիմեցին, որ չէին իմանում գործը եւ փորձեցին սովորել եւ այսօր աշխատում են մեզ մոտ։ Սովորաբար այն կարծրատիպը կար, որ առաջին մեզ մոտ ովքեր գալիս են, առաջին այն տպավորությունը, որ պարտադիր տատիկները պիտի նստասին, տատիկներ գործեին, եւ բոլորի մոտ մեզ հիացմունք եւ շատ ծաքիր է լինում, երբ տեսնում են 18-ից 25 տարեկան ճայել աղջիկներ նստած, երիտասարդ աղջիկներ, ինչպես են գործում, սա նաեւ ուրախությամբ եմ ուզում ասել։ Իհարկե մեզ հետ աշխատում են մեր թիմում կան բավականին պրոֆեսիոնալ մարդիկ, ես ուզում եմ անպայման նշել դրա մասին, որ մեզ հետ աշխատում են թե տեղացի, ինչպես նաեւ Երևանից հրավիրված լավագույն տեխնոլոգներ, մասնագետներ, վարպետներ, ովքեր գիշեր ու ցերեկ իրենց փորձն են փոխանցում Ստեփանակերտի արցախցի աղջիկներին, կատալոգորսվել է գորգագործության մեջ, եւ կարծում եմ դա մեզ մոտ հաջողվում է, անհամեստություն չթվա ասելու, որ այս 10 ամիսների մեջ գործածը այնինչ հասել ենք այս 10 ամիսներին, ես գոհ եմ այդ աշխատանքից, բայց չենք սահմանափակում, սա շեմ չի, մենք մտածում ենք, որ մեր ծրագրային դուրսներից մեր նպատակների շատ չնչին մասն ենք դեռևս իրագործել։ Որքանով ենք մենք մրցունակ այ հայկական գորգերը այսօր 21-րդ դարում, ինչ պահանջարկ կարող են ունենալ
լավ աշխատանքի եւ լավ զարգացման դեպքում, Սևակ։ Շատ հետաքրքիր եւ անհրաժեշտ հարց տվեցիք։ Առհասարակ ուզում եմ ասել, որ հայկական գորգերը արդեն իրենց անունն ունեն աշխարհում եւ հատկապես արցախյան գորգերը, Ղարաբաղյան գորգերը իրենց անունն ունեն։ Այսինքն այնպես չէ, որ մենք նոր պիտի ձևավորենք այդ բրենդը, նոր պիտի ասենք հայտարենք դրա մասին, որովհետեւ գորգագործությունից հայտնի եւ այն մարդիկ, ովքեր առհասարակ հետաքրքրված են գորգերով, ովքեր հետաքրքրվել են գորգերով, իմ գիտեն գորգերի պատմության մասին, պարտադիր պիտի իմանան նաեւ Ղարաբաղյան գորգերի, հայկական գորգերի եւ հայկական լեռնաշխարհում ծագած, ստեղծված գորգերի մասին։ Բայց այսօր ուրիշ է մարտահրավերը, մենք այսօր անհրաժեշտ ունենք երկու առումով լուրջ աշխատանքներ տանելու, այսպես ասած առաջինը ժամանակի համընթաց քայլերու, ժամանակի պահանջարկը կատարելու, եւ երկրորդը, որն ավելի շատ քաղաքական է, մարտահրավերներին դիմակայելու եւ կեղծարարության դեմ առնելու համար։ Սենք առաջինից առաջին այն է, որ այսօր ճաշակ թելադրում են առաջատար տարածաշրջանները, երկրները, այսօր օրինակ Եվրոպան թելադրում է մի ճաշակ, որ մի տեսակ, որ կարծես դուրս է այն ամենից, ինչ որ մենք անում ենք, այսինքն այսպես մոդեռն, աբստրակտ գորգեր, որ այսօր շուկայում սրանք մեծ պահանջարկ ունեցող գորգեր են։ Մենք իհարկե տեխնիկապես լրիվ հնարավորություն ունենք նաև գործելու այդ գորգերը, որ նաև գործում ենք, հիմա մենք ասենք այս գորգերը, ասենք մոդեռն, ասենք ոչ ազգային, ուղղակի ինչ-որ աբստրակտ գորգեր, տարբեր գունաբախշմամբ, որը մեր համար դժվարություն չէ, ընդհակառակը սա ավելի հեշտ գործվող արտադրանք է, քան մեր ազգային գորգերը։ Մենք նաև, այսպես ասած, այդ շուկան բավարարելու համար ստեղծում ենք նաև այդ գորգերը, բայց չենք մոռանում նաև այսպես կարճած ազգային արմատներից եւ պահպանում ենք պարտադիր մեր ավանդական գորգերը, բայց ուզում եմ ասել, որ այսպես մենք կոտրեցինք այդ կարծրատիպը, ասենք երբ մենք սկսեցինք մեր գործունեությունը, անդադ մեզ ասում են, որ այսօր այն այնքան էլ պանջված չի աշխարհում, ավելի շատ մոդեռն գորգեր եւ այլը, բայց ուզում եմ նշել, որ այս 10 ամիսների ընթացքում տասնյակ տուրիստներ, ովքեր հարյուրավոր տուրիստներ, որ այցելել են Արցախ, պարտադիր եկել են մեր գործարան, հետարկված ուղղակի ապշած են մեր գորգերով, տարբեր լրատվամիջոցներ աշխարհի տարբեր երկրներից, մասնագետներ, հետազոտողներ, գիտնականներ, ովքեր այցելել են մեր գործարան, ուղղակի տպավորված էին հայկական մշակույթով, արցախյան այս հիասքանչ գորգերով, եւ սա իհարկե մենք հպարտություն ենք ապրում, որ կարողացանք կոտրել այդ կարծրատիպը, որ ոչ միայն մրցունակ չի, այլ շատ լուրջ արժեք են իրենց ներկայացում։ Ուզում եմ էլի հայտարարել, որ մեր գործարանում ստեղծած ամեն մի գորգը յուր օրինակ մշակութային արժեք է իրենց ներկայացնում, եւ հպարտ ենք դրանով, որ մենք դժվարությամբ, ասենք մենք չենք ընտրում հեշտ ճանապարհը, դժվարությամբ, բայց արժեք ենք ստեղծում։ Եւ երկրորդի մասին խոսեմ, այսօր Ադրբեջանը, ոչ միայն այսօր, տասնամյակներ շարունակ Ադրբեջանը զբաղվում է կեղծարարությամբ, բոլորից հայտնի է, որ ինչպես հայկական մշակույթի այլ ոլորտներն, այնպես նաեւ գորգագործությունը, այնպես յուրացրել սեփականաշնորը եւ կեղծարարությամբ է զբաղվում, այլ կերպ է ներկայացնում աշխարհին։ Գիտեք, ծիծաղել է այսօր, որ Ադրբեջանը ծիծաղել է, բայց նաև ցավով ենք տանում, որ այսօր Ադրբեջանը իր գորգերի տեսականու մեջ շատ հպարտությամբ ներկայացնում է Ղարաբաղյան գորգը, եւ նույն այս զարդանախշերով այս գորգերը, որոնք ասում դարեր շարունակ գործել են Արցախում, այսօր այս գորգերը պահպանվում, ներկայացնում որպես ադրբեջանական մշակույթ, այսօր Բաքվի թանգարաններում, պատմության թանգարաններում, գորգերի թանգարաններում, որոնք տասնյակ են, մեկը չեն, երկուսը չեն, տասնյակ թանգարաններում ներկայացված են Ղարաբաղում տարբեր թվականներին, տարբեր գորգագործական կենտրոններում ստեղծ գործված գորգերը, ներկայացնում որպես ադրբեջանական։ Սա տեղի ունեցել խորհրդային տարիներին, երբ Ղարաբաղը բռնակցված էր Ադրբեջանին, ադրբեջանական գորգահավաքները պետական դիտավորյալ քաղաքականության շնորհիվ հավաքել են հայկական Ղարաբաղի բնակավայրերից հայկական գորգերը, որոնք այսօր ներկայացվում են իբր ադրբեջանական, ինչպես ինչուսանավ իրենց արտադրություններում շարունակում են ստեղծել այս գորգերը, եւ բավականին ցավով են տարել Ղարաբաղ կարպետընկերության գործնեության մասին լուրը։ Այո, այսօր համացանցում բազմաթիվ ադրբեջանական կայքեր արդեն հրապարակել են, շատ հիստերիայով են խոսում սրա մասին, որ իհարկե սա նաեւ մեր այս ակտիվ գործնեության արդյունքն է, որ այսօր ադրբեջանական շատ լրատվամիջոցներ են խոսում հայհոյում մեզ, որ իբր մենք գողացել ենք իրենց մշակույթը։ Կարծում եմ այս աբսուրդ վիճակը ակտիվ աշխատանքի շնորհիվ շատ կարճ ժամանակում պետք է շտկել։ Գիտենք, որ բավականին բարդ գործ է, բայց քայլում ենք կամաց-կամաց, բայց հաստատուն քայլերով կատարում ենք այս առաջադրանքը։ Սկսում եք զարմացնել նրանք, ովքեր այստեղ հյուր են լինում մարդկանց։ Սևակ, գնանք արտադրամաս, մի փոքր Լոս Անջելեսը հայությանը ծանոթացնենք, թե ինչ է կատարվում այստեղ եւ ինչպես կարող ենք ներկայացնել այն աշխատանքը, որ կատարում են թե մեր մամիկները, թե մեր ջահել աղջիկները, որոնք այսօր այստեղ աշխատում են, խնդրեմ։ Սա մեր փոքրիկ լաբորատորիան է, որտեղ հիմա մեր թեմեն։ Այստեղ մեր ներկարարը ստանում է ցանկացած գույն, ինչ որ պատվիրում է արտադրության պետը գորգի համար։
Այնուհետև այս կասաներում տեղի ունենում ներկման պրոցեսը, ներկվում է թելը, քանվում է թելը եւ այստեղ չորացնում, սա այս սարքի մեջ չորացնում ենք թելը։ Այնուհետև ներկած թելը մենք տեղափոխում ենք փաթեթավորման պահեստ, որտեղ ամեն մի գորգի համար արտադրության պետը պահեստապետին պատվիրում է ամեն մի գորգի համար իր փաթեթը։ Ասենք յուրաքանչյուր գորգ միջև գորգը ծնվելը ենթադրում է մի փաթեթ, որի մեջ ըստ օկոսային հարաբերակցությամբ եւ ըստ կիլոգրամների ներկայացված են այն թելերը ըստ գույների, որն անհրաժեշտ է գորգը ստանալու համար։ Գորգագործը արտադրության պետի ստանում է այդ փաթեթը եւ քարտեզը, գրաֆիկական նկարը քարտեզի, որից հետո սկսում է գորգագործական հաստոցի դասգահի վրա գործել։ Հիմա համեցեք սրա, այո, համեցեք սրա։ Ներկայացված է գորգը, այն ապակա գորգը, որը պիտի ծնվի ըստ նախշերով գունային բաժանմամբ եւ կախված է այն թելերը ըստ գունային բաժանմամբ, որ անհրաժեշտ է գորգը ստանալու համար։ Եվ գորգագործը ըստ այս գրաֆիկական քարտեզի գործում է գորգը։ Հիմա մեր գորգագործը այսպես հազարավոր հանգույցներ կապելով տարբեր գույների ստանում է այս ներկայացված նախշը։ Դուք նշում եք այդ կապի մասին։ Այո, լավ, Ռեգինա, կամած գործ, մի հատ պրոցեսը կամած շատ դանդաղ արա։ Նայ, ուրեմն ամբողջ բանը, այս գորգը կաված է երկու շերտի թելերից։ Այստեղ հիմա ես ցույց տամ, հաս մի հատ այդ բան, Ռեգինա, մի ոպես սպասի։ Նայ։ Մեջ համոզնում, եթե նա մասին երկու։ Տեսնում եք հիմա իրենց երկու շերտա։ Այո, այո։ Հիմա գորգագործը թելը, բրդյա թելը կապում է կամած-կամած անցկացրու։ Այ, առաջի թելով վերցնում է մի հատ կապում է, տանում է երկրորդ թելով անցակում, իջացնում է եւ կտրում։ Սա բավականին ամուր հանգույց է, որ կոչվում է հայկական հանգույց, հայկական տեխնոլոգիա։ Իհարկե տարբեր ժողովուրդներ նաև սովորել են հայերից եւ տարբեր երկրներ օգտագործում են եւս հայկական տեխնոլոգիա, այդպես է կոչվում։ Ասենք կրկնակի կամ հայկական հանգույց։ Եվ այսպես հոմանիշներ են, եթե ասում են կրկնակի հանգույց, դա ասում է հայկական հանգույցի հետ։ Եվ գործունեն մեկ ու կես հանգույց, որը այլ տեխնոլոգիա, ասենք հիմա որ չկա դրանից, չեն կարող ցույց տալ, որտեղ մեկ կրկնակի համար է կախված գորգը, եւ առհասարակ միշտ արպես ենք արել, որը երկու անգամ որակ է ապահովում մեկ ու կեսանոց հանգույցի նկատմամբ։ Ենք հայկական բավականին ամրությունը, խավի ամրությունը եւ խտությունը ապահովում է, ինչպես նաեւ երաշխավորում է գորգի երկարակեցությունը եւ որակը։ Սա կոչվում է հայկական հանգույց եւ հայկական տեխնոլոգիա։ Հիմա մենք մեր պիտակների վրա նաեւ ներկայացնում ենք հայկական փակագծերի մեջ կրկնակի հանգույց, որ նաեւ ասենք աշխարհում ասոցացված է կրկնակին հայկականի հետ, որը արդեն խոսում է իքնին իր որակի մասին։ Սրա մասին գիտեն նաև այն ժողովուրդները, որոնք մեկ ու կես հանգույցով են գործում, նաև մասնագետներն են խոստովանում, որ կրկնակի հանգույցը շատ ավելի ամուր է, շատ ավելի որակյալ է, քան մեկ ու կես հանգույցը։ Ես ասում եմ, այս պահին արցախյան գորգերը որակի առումով որևէ խնդիր չունեն։ Մենք այսօր խնդիր ունենք լուրջ պատշաճ կերպով աշխարհին ներկայանալու խնդիր ունենք, լուրջ ռեկլամի խնդիր ունենք, ճանաչվածության խնդիր ունենք, պետք է ճանաչեն, պետք է իմանան, եւ կարծում եմ որակին համահավասար պետք է նաև աշխատել այս ուղությամբ, չմոռանալ նաև քարոզությունը։ Ցավոք սրտի նաև, այսպես ասած, մեր ժողովրդին յուրահատուկ գիծ է երևի, որ ասենք մենք անընդհատ աշխատում ենք որակի վրա, որակ լավ ապրանք ստանալ, լավ որակ ստանալ, այսպես մի տեսակ երկրորդ տեղ թողելով քարոզությանը, բայց կարծում եմ, ոչ թե կարծում եմ, վստահեմ 21-րդ դարում շատ լուրջ առաքելությունը, նաև շատ լուրջ որակին համընթաց համահավասար պետք է նաև անընդհատ խոսել, քարոզել, ներկայացնել աշխարհին նաև, այսպես ասած, լուրջ PR-ի կարիք ունի նաև այս ամենը։ Շնորհակալություն։ Այս գորգը, որ դասգահից կտրվում է, դու անցնում է այն արտադրամաս, որ սկսում մտանք։ Այդ արտադրամասում կատարվում է վերամշակման փուլը, որտեղ երկու փուլ է անցնում, նախ լվացվում է, ներկայացնում լվացվում է, գորգերը մտնում է լվացքատուն, կատարվում է երկու լվաց, քիմիական լվաց եւ սովորական լվաց։ Քիմիական լվացքի հատուկ նյութերով մաքրվում է գորգը, ասենք այն ավելորդ ոչ անհրաժեշտ ներկայնութերը թափվում են եւ գորգի վրա, հենց գորգի խավի վրա, բրդյա թելի վրա մնում է այն քանակությամբ ներկ, որքան որ անհրաժեշտ է, եւ քիմիական լվացքից հետո այլևս որևէ լվացք իզորու չէ մաքրել այդ գույնը։ Այսինքն եթե քիմիական լվացքից հետո ստանում վերջնական գույնը պահպանվում է, ուրեմն շատ բարձր որակյալ գորգ է եւ այլևս որևէ լվացքից հետո չի թափելու գույնը, որից ստացվում է սովորական լվաց եւ չորացնում է։ Այսինքն սովորական լվացքը հենց առաջի փորձարկումը մենք ենք անում, այսինքն քիմիական լվացքից հետո առաջին լվացքը մենք ենք անում, եթե պիտի թափվի
ուրեմն խնդիրներ ունի, եթե ինքը չի թափում գույնը եւ առհասարակ չի լինում այդպես որ թափի, որովհետեւ մեր տեխնոլոգները, մեր մասնագետները շատ լուրջ պատասխանատվությամբ են կատարում իրենց վերադրված գործը։ Այնուտը չորացնելուց հետո Գորգերը անցնում է վերամշակման արտադրամաս, որտեղ նախ երկու անգամ ձեռքով հատուկ փոքրիկ քերիչների միջոցով քերում եւ խավի վրա հանում են ավելորդ մեռած մազերը եւ այն ավելորդ մազերը, որոնք չպետք է լինեն խավի վրա, այնուհետեւ հատուկ մեքենայի դանակի միջոցով հարցեցում է եւ հավասար մակարդակի է բերում Գորգի խավը։ Այսինքն այդ հազարավոր թելերը, որ հիմա ինքը դանակով է կտրտում գորգագործը, այդ սարքը հավասար մակարդակի վրա է բերում։ Սկզբից մինչեւ ավարտը ինչքան ժամանակ է հարկավոր, ասենք այս գորգը ավարտված է հիմա մինչեւ լվացում եւ այլն, ինչքան ժամանակ է հարկավոր, որպեսզի գորգը արդեն վաճառվի։ Միջինը 1.5 ամիս։ 1.5 ամիս։ Այո։ Երկու հոգով։ Երկու հոգի գործում։ Երկու հոգի գործում են, այնուտեղ մոտ 4-5 մասնագետ դեռևս աշխատում են հետագա պրոցեսների վրա՝ լվացքը, քիմիական լվացքը, չորացումը, ձերքով քերելը, մեքենայով քերելը, այնուտեղ պարտադիր արտադրության պետը ընդունում է արդեն վերջնական վիճակով գորգը, բավականին լուրջ երկար պրոցեսը անցնում։ Անպայման ես մենք շատ ուրախ կլինենք, որ մեր հայրենակիցները թեկուզ անպայման խոսեն սրա մասին, մեզ համար մեծ հաջողություն, մեծ նվաճում կլինի, որ Ամերիկա հայ մեր հայրենակիցների միջոցով նաև շնորհիվ Ղարաբաղյան գորգերը նաև անուստանան հենց Ամերիկա, հենց ամերիկացիների կողմից, որովհետև ես վստահ եմ, որ մեր գորգերը առհասարակ չեն զիջում այլ գորգերից, է իրենց որակական նախ գեղազարդման համակարգով, գունային նախշմամբ եւ այլն, իրենց վստահորեն հայտարարում ենք, մենք երաշխավորում ենք որակի մասին եւ ուրախ կլինենք, եւ ամենակամ ուրախություն եմ զգում, երբ Արցախ այցելած յուրաքանչյուր հայ եւ ընդհանրապես տուրիստ այցելում է մեզ մոտ, եւ ամենակամ ստանալով նրանց այսպես բարի խորհուրդները, խոսքերը, հիասմունքը, մենք եւս մեկ անգամ ավելի ուժ ենք զգում եւ ավելի շատ ենք համոզվում, որ իրոք մեր արած գործը արժեր է ամեն ինչ անել։ Կարեն, պիտի խնդրեմ, որպեսի մի քիչ պատմեք մեզ այս հաստոցների մասին, ինչ չկան ժամանակ է, որ այս հաստոցները գործում են, ինչ հնություն ունեն, արդյոք չեն կորցրել իրենց այժմիականությունը, որտեղ ինչքան գիտեմ 90-ականներին շահագործման մեջ են եղել, հետո երկար ժամանակ կանգնել են, եւ քանի աշխատող ունեք, մի փոքր պատմեք ձեր արտադրամասին։ Ուրեմն հիմնարկը բացվել է սեպտեմբեր ամսվանից 2013 թվականին։ Ներկապային այս ցեխում ունենք 14 հատ աշխատող, 4 հոգի ունենք աշխատող լվացարանում, իրանք բուրդ են լվում լվացարանում։ Այս մեքենան բերվել է Հայաստանից, 90 թվի արտադրանք է այս մեքենան, ու ներկապային միջև այսօր նորմալ աշխատում է, թել ենք արտադրում այս մեքենայով։ Իսկ հա մոտ 20 տարի չի շահագործվել։ Մոտավորապես այո։ Եվ հիմա արդարացնում է իրեն։ Հա։ Սովետական ժամանակներին որտեղից բերված հաստոցներ են։ Մեքենաները Լեհաստանից են, բայց Երևանից է բերել։ Լեհական արտադրության են եւ ինչեւ որս այժմիական են համարվում։ Հիմնականում կանայք են աշխատողները։ Այո։ Ինչ այդ ունեին աշխատանք, թե սա նոր աշխատատեղերի։ Նոր աշխատատեղերա, Հայաստանից մասնագետներ են եկել, սովորացրել են մեր աշխատողներին, ու ներկապային առանց ոչ մի խնդրի աշխատում են։ Աշխատողի համար սովորել նման մասնագիտությունը հեշտ է, այսինքն դժվարին ծանր աշխատանք չի համարում, որքան հասկանում եմ։ Մի 15-20 օր են Երևանի մասնագետները մնացել ստեղ, սովորեցրել են, իսկ ոմա խնդիր չկա, նորմալ աշխատում են։ Կարող եք մի փոքր մեզ ներկայացնել, թե ինչ է տեղի ունենում։ Բուրդը գնվում է։ Բուրդը գնվում է, գնում է լվացարան, լվացարանում լվում են, գզվում է բուրդը այնտեղ, առանձին մեքենա կա գզվող։ Հետո բերում արտադրամաս, ուստեից արդեն այս մեքենայից Ռովնիցայա դուրս գալի, Ռովնիցայից մանով մեքենայի վրա մանվում աթելը ու ինքը արդեն թելա։ Եվ պատրաստի թելը, որ ուղարկում է գործարան։ Հա, օրինակ խալու։ Ինչեր են գործում այս թելերով։ Խալի, նասկի, ադյալի թելա։ Իսկ առաքման խնդիր ունեք, այսինքն իրացման խնդիր ունեք։ Ներկապային չէ։ Ես պահանջարկ միշտ կա այս թելը։ Այո։ Ես շնորհավորում եմ, հիանալի արտադրամաս ունեք, ցանկանում եմ ամենայն բարիք եւ նոր աշխատատեղերի հարկե։ Շնորհակալություն։ Զարմանքով տեղեկացանք, որ խորհրդային ժամանակներից մնացած այս հաստոցները այսօր 21-րդ դարում շահագործվել են եւ այսօր մենք ունենք Մետաքսի գործարան, որտեղ հրաշալի արտադրանք է տրվում եւ բազմաթիվ աշխատատեղեր են բացվել մեր հայուհիների համար։ Ինչքան ժամանակ է, որ սա գործում է եւ ինչպես կարգավորվեց այս խնդիրը։
Աշխատում ենք ուժե մին 8 ամիս, հա։ Հա։ Շատ դժվար սկսեցինք, բայց հիմի շատ լավ է, երկու ցմեն ենք ուժե աշխատում։ 60 հոգեմարդ են աշխատում։ Դե ավելի կլավանա, ավելի կշատացնենք, էլի ժողովրդով։ Որակով մեր հայկական արտադրանքը զիջում է այլ երկրների արտադրանքին, քանի որ հաստոցները ասենք խորհրդային ժամանակներից մնացած են։ Դե չէ, լավ, որակը շատ լավն է, վատը չի, հա։ Նաև ստանդարտներին լավն է, էլի, հա։ Իսկ այս աշխատատեղերը ընտանիքների համար նորմալ աշխատավարձ ապահովում են այն կանանց համար, որոնք այստեղ աշխատում են։ Հա, շատ լավ է։ Հա, լավ եմ արտադրում, հա։ Իսկ ինչ է արվում արտադրանքը։ Ինչա։ Արտադրանքը ուր է հասնում։ Արտադրանքը շուկա են քանան, մեր բանակի համար ենք արտադրում։ Պրոստին անավլիճկա, սա գնում է էլի մեր բանակը։ Բազմաթիվ հարցեր լուծվել են։ Չէ, նաև շուկա ունենք էլի, սա կարում ենք ծախել։ Իսկ որպես տնօրեն ապագայի հետ կապած ինչ երազներ ունեք հենց այս գործարանի ապագան, ինչպես եք տեսնում, ավելի զարգացած, ավելի նորարարական հնարավորություններ կունենանք դրա համար։ Հա, ուզում ենք նոր սանովներ բերենք, հա, նոր կտորներ արտադրենք, որ մեր շուկայի դուրս գանք, էլի, հա, դուրս գանք դրսի շուկա։ Տեսնում եք ապագայում հետո։ Հա, շատ ենք տեսնում։ Դե ձեզ հաջողություններ եմ մաղթում։ Գնացել եմ Ուզբեկիստան, եկել եմ, որ տեսել եմ ոնց են աշխատում, շատ դուրս է եկել։ Լավ կլին, որ Ղարաբաղում էլի տենց Ռուսաստանը երի 70% ուրանք է մատակարարում, շորերը, հա։ Կուզեմ մենք էլ էլի տենց գործանենք, հա։ Եթե այսքան մեծ սրտով այս ամենը արել եք, ուրեմն վստահ եմ ձեր երազանքները կիրականանան։ Կարեն ջան, ձեզ հաջողություն եմ ցանկանում։ Ձեզ էլ հաջողություն։